Միջուկային էներգիան օգտագործում ենք բացառապես խաղաղ նպատակներով։ Տարին մի անգամ լիցքավորում ենք ու տարի ու կես անընդհատ շահագործում։ Հայաստանի Հանրապետության ստրատեգիան է երկարաժամկետ պահպանել աշխատած միջուկային վառելիքը։ Աշխատած միջուկային վառելիքը ինքը դեռ թափում չի հանդիսանում։ Խոսքը գնում է ոչ թե տասնյակ միլիոնների, հարյուրավոր միլիոնների, այլ միլիարդի հասնող ծախսերի մասին։ Պատկերացրեք մի հզոր մարդկոց, որ լուսավորում է մի ամբողջ քաղաք։ Այդ էներգիան գալիս է այսքան փոքր ուրանի հաբերից, որոնք հավաքվում են մետաղական ձողերի մեջ, դրանք էլ փաթեթներով շարվում են ռեակտորի մեջ ու տարիներով աշխատում են Հայաստանի ամենախոշոր էներգիա արտադրող կառույցի՝ ատոմակայանի սրտում։ Երբ վառելիքի հավաքածուն սպառում է իր հիմնական հզորությունը, այն փոխարինում են նոր փաթեթով։ Այստեղ է, որ ծագում է մեր հաղորդման հարցը. ինչ անել այս սնի հետ։ Ռեսուրս է սա, թե վտանգավոր թափոն։ Այս նյութում պատմելու ենք, թե ինչպես է ուրանի մի կտորը լուսավորում մեր կյանքը։ Ինչու են որոշ երկրներում աշխատած միջուկային վառելիքը թաղում գետնի տակ, իսկ մյուսները վերամշակում ու նորից օգտագործում։ Ինչ է անում Հայաստանն իր այս վտանգավոր ժառանգության հետ հիմա ու ինչ պլաններ ունի վաղվա համար։ Ամեն ինչ սկսվեց 1932-ին, երբ մարդը ճեղքեց ատոմի միջուկը։ Այդ օրվանից աշխարհը փոխվեց։ Ատոմի միջուկից ստացված հսկայական էներգիան սկզբում օգտագործվեց ռազմական նպատակներով։ Ավելի ուշ, սակայն, այդ հայտնագործությունը նոր էջ բացեց էներգետիկայի, բժշկության, գիտության, արդյունաբերության ոլորտներում։ Այս պահին աշխարհում 9 երկիր միջուկային էներգիան օգտագործում է ռազմական նպատակներով, իսկ 31 երկրում գործում են ատոմակայաններ։ Միջուկային էներգիայով հոսանք են արտադրում։ Մենք այդ 31 երկրներից մեկն ենք։ Մեծամորի ատոմակայանը տալիս է Հայաստանում արտադրվող էլեկտրաէներգիայի 30-40%-ը։ Էլեկտրաէներգետիկ համակարգի համար պետք է երաշխավորված հզորություն, որոնք են լավագույն երաշխավորված հզորությունը, օրինակ ատոմային գեներացիան։ Ինչի, որովհետև տարին մի անգամ լիցքավորում եք ու տարի ու կես անընդհատ շահագործում եք, չեք մտածում գազը որ դուրս բերենք, ջուրը կհերիքի թե չի հերիքի։ Մեծամորի ատոմակայանում էլեկտրաէներգիա առաջին անգամ արտադրվել է 50 տարի առաջ, 1976 թվականին։ 88-ի երկրաշարժը ատոմակայանին չվնասեց, բայց քաղաքական որոշմամբ այն փակվեց։ Հայաստանում սկսվեցին ցուրտ ու մութ տարիները, երբ հոսանք կարորական 1-2 ժամ։ «1995-ին փակվելուց 6 տարի անց վերագործարկվեց ատոմակայանի երկրորդ էներգաբլոկը, որն էլ աշխատում է մինչև այսօր։ Արդեն փոխարինման ստարտը տրված է, անց են կացրել նրա բոլոր անհրաժեշտ ստուգումները։ Միջուկային վառելիքը ստանում են ուրանից։ Ուրանի հաբերը տեղադրում են հատուկ գլաններում, հետո դրանք հավաքում են մետաղական այսպիսի կոնստրուկցիայում, դա էլ տեղադրում են ռեակտորում։ Սա հայկական ատոմային էլեկտրակայանի ռեակտորի մակետն է։ Տեղադրված է միջուկային վառելիքը այս մասում։ Ինքը ամբողջությամբ լցված է ջրով, այդ ջուրը շրջանառություն է կատարում, ողողում է միջուկային վառելիքը, միջուկային ռեակցիայի արդյունքում առաջացած ջերմությունը վերցնում է իր վրա, որը հետագայում օգտագործվում է շոկի ստանալու համար։ Պարզ ասած, ուրանի միջուկի ճեղքումից առաջացած ջերմությունը եռացնում է ջուրը։ Գոլորշին պտտում է տուրբինը, գործի է անցնում գեներատորն ու արտադրվում է էլեկտրաէներգիա։ 1976-ից ի վեր Մեծամորի ատոմակայանում տոննաներով միջուկային վառելիք է սպառվել։ Ինչ է արվում աշխատած վառելիքի հետ, որտեղ է այն կուտակվում։ Հայաստանը միջուկային վառելիքը ներմուծում է Ռուսաստանից։ Մեծամորի ատոմակայանի ռեակտորում 349 վառելիքային հավաքվածք անդադար արտադրում է էներգիա։
Սակայն ամեն տարի դրանցից 70-80-ը սպառվում են եւ դուրս են բերվում ռեակտորից։ Հենց դա էլ կոչվում է աշխատած միջուկային վառելիք։ Երբ որ հանում են ռեակտորից, դեռ ինքը ջերմություն է անջատում։ Ռեակտորի կողքը կա պահման ջրավազան, որտեղ տեղադրում են այս աշխատած միջուկային վառելիքը եւ պահում են 5-ից մինչեւ 11 տարի, մինչեւ ինքը ամբողջապես իր այդ մնացորդային էներգիան սպառի, որ իրան արդեն հնարավոր լինի տեղափոխել աշխատած միջուկային վառելիքի 4 պահեստարան։ Մինչև 1990 թվական մենք ատոմակայանում աշխատած վառելիքը երկաթուղով տեղափոխում էինք դեպի Ռուսաստան։ Երկաթուղային հատուկ վագոնների, դրանք հերմետիկ կապարետ ցիստերներ են, հատուկ մշակված, Վրաստանի, Աբխազիայի այդ երկաթգծով գնում էին դեպի Ռուսաստան։ Հոքսը աշխատող վառելիքի ընկած էր կենտրոնական իշխանությունների վրա եւ նրանք այդ աշխատած վառելիքը դիտարկում էին ոչ թե որպես թափոն, այլ որպես իրենց համար հումք։ Երբ Խորհրդային Միությունը փլուզվեց, Հայաստանը ստիպված եղավ իր միջուկային բեռը պահել տանը։ Այսօր ատոմակայանի տարածքում կա 3 այսպիսի պահեստարան։ Պահման գործընթացը հստակ է։ Աշխատած վառելիքը նախ տարիներով հանգստանում է հատուկ ջրային ավազաններում։ Հենց որ այն սառչում է, տեղադրվում է հատուկ կոնտեյներում։ Տեղափոխվում է պահեստարան, դրվում խցի մեջ, փակվում եւ կապարակնքվում։ Այսօրվա դերությամբ ամբողջությամբ լցված են եւ հայկական ատոմային էլեկտրակայանը պատրաստում է կառուցել նոր մոդուլ նույն նախագծով հետագա առաջացած աշխատած միջուկային վառելիքը այնտեղ պահպանելու նպատակով։ Աշխատած միջուկային վառելիքը ինչքան կարելի է ժամանակավոր այդ 4 պահեստարաններում պահել։ Իրականում աշխարհում այդ հարցի պատասխանը դեռևս գոյություն չունի, ինչքան երկար կարելի է պահել։ Աշխատած միջուկային վառելիքի կառավարման 3 հիմնական մեթոդ կա։ Առաջինը պահել անորոշ ժամանակով, ինչպես անում է Հայաստանը։ Երկրորդը թաղել գետնի տակ, հարյուրավոր մետրերի խորությամբ, ինչպես պատրաստվում է անել Ֆինլանդիան։ Եվ երրորդը վերամշակել, հանել դրանից օգտակարն ու նորից օգտագործել, ինչպես անում է Ֆրանսիան։ Ֆինլանդիան աշխարհում առաջին երկիրն է, որտեղ կառուցել են աշխատած վառելիքի թաղման խորը երկրաբանական պահեստ, գետնի տակ 430 մետր խորությամբ։ Նախատեսում են աշխատած վառելիքի թաղումը սկսել 2026 թվականին։ Ֆրանսիայում աշխատած միջուկային վառելիքը վերամշակում են։ Վերամշակող ընկերության Օրանոյի էջում նշված է, որ աշխատած վառելիքի մինչև 96%-ը վերամշակվող նյութ է։ Նրանք հավաքում են իրենց բազմաթիվ ատոմակայաններում օգտագործած ամբողջ վառելիքը։ Այն ինչ տեսա այնտեղ շատ մեծ գործարան էր, ըստ էության մի ամբողջ համալիր։ Deutsche Welle-ի լրագրող Քիո Դյորերն ուսումնասիրել է աշխատած միջուկային վառելիքի կառավարման Եվրոպայի փորձը։ Nuclear reprocessing does work. The question is, should we do it? Միջուկային վերամշակումն իրոք հնարավոր է։ Հարցն այն է, արդյոք պետք է դա անել։ Վերամշակումը շատ թանկ արժե։ Արդյոք դա ձեռնտու է։ Կարծում եմ ոչ։ Մեր երկրում դա անելով ուզում ենք պահպանել էներգետիկ անկախությունը, որպեսզի կարողանանք օգտագործել վերամշակված ուրանը։ Գուցե դա իմաստ ունի Ֆրանսիայի նման երկրի համար, որն այդքան մեծ շեշտ է դնում միջուկային էներգետիկայի վրա, բայց այն երկրի համար, որը նոր է սկսում ատոմային էներգիա օգտագործել կամ որի էներգիայի գուցե 10%-ից պակասն է ստացվում ատոմակայաններից, չեմ կարծում, թե սա իմաստ ունի, որովհետև բնական ուրանը դեռ էժան է, այն բավարար քանակի է եւ այնպես չէ, որ ռեսուրսների պակաս կա։ Այսինքն ավելի էժան է նոր վառելիք գնել, քան հինը վերամշակել ու նորից օգտագործել։ Բայց վերամշակումը միանգամից երկու կարևոր հարց է լուծում։ Ռադիոակտիվ թափոնների ծավալն է փոքրացնում եւ հումքն է խնայում։ Ֆրանսիայում էլեկտրաէներգիայի մոտ 70%-ը ստացվում է ատոմակայաններից։ Այս երկրում տարեկան առաջանում է 1000 տոննայից ավելի աշխատած միջուկային վառելիք։ Թանկ ու բարդ վերամշակումից հետո պլուտոնիումը եւ ուրանը կարող են կրկին օգտագործվել նոր տիպի միջուկային վառելիքի արտադրության մեջ։ Վերամշակումից առաջանում են նաև բարձր ակտիվության ռադիոակտիվ թափոններ, որոնք վտանգավոր են եւ ճառագայթելու են հազարավոր տարիներ։ Այդ թափոնները ապակիացնում են եւ տեղափոխում պահեստարաններ։
Հայաստանի Հանրապետության ստրատեգիան է երկարաժամկետ պահպանել աշխատած միջուկային վառելիքը։ 2024 թվականի հունվարի 1-ին Մեծամորի ջրային ավազաններում և 4 պահեստարաններում կար 2484 աշխատած միջուկային վառելիք։ 4 պահեստարանները նախատեսված են 50 տարի օգտագործման համար։ 50 տարի հետո հնարավոր է երկարաձգել այդ պահեստարանների շահագործման ժամկետը ու համապատասխանաբար ուսումնասիրություններ կատարելուց, տեխնիկական վիճակը ուսումնասիրելուց հետո։ Մեր պահեստարանները լցվում են։ Այս տարի կառուցվելու է հերթականն ու այդպես շարունակ։ Մենք պահում ենք, որովհետև թաղելու տեղ չունենք, վերամշակելու փող առավել ևս չունենք։ Մինչդեռ ռազմավարական պլանի համաձայն դեռ 2020 թվականին կառավարությունը պետք է հատուկ հաշիվ բացեր այս խնդրի ծախսերը հոգալու համար։ Աշխատած միջուկային վառելիքի պահպանման համար ամեն տարի էլեկտրաէներգիայի սակագնից մասնահանումներ են արվում։ 2025-ին հատկացվել է 68 միլիոն դրամ։ Էլեկտրաէներգիայի սակագներից ներկայիս մասհանումները բավարարում են միայն աշխատած միջուկային վառելիքների ժամանակավոր պահման համար։ Ներկա իրավիճակը շտկելու նպատակով առաջարկվում է բացել արտաբյուջետային հաշիվ, որտեղ կկուտակվեն լրացուցիչ միջոցներ աշխատած միջուկային վառելիքի անվտանգ կառավարման բոլոր փուլերի համար։ Նախատեսվածից 6 տարի անց էլ արտաբյուջետային հաշիվը չկա։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից ասում են, որ հաշիվը չկա, որովհետև դրա անհրաժեշտությունը չկա։ Թե ինչ է փոխվել, որ կարիքն այլևս չկա, չեմ պարզաբանում։ Աշխատած միջուկային վառելիքը դեռևս Իրանից արժեք ներկայացնող նյութ է, եւ մեր պահելու իր նպատակը նաեւ դա է, որ կարող է հնարավոր է ինչ-որ մի ժամանակ մենք ունենանք տեխնոլոգիա կամ ինչ-որ երկիր ունենա տեխնոլոգիա, որը վերամշակի։ Մամուլում պարբերաբար լուրեր են պտտվում։ Բանակցում ենք ռուսների հետ աշխատած վառելիքը վերամշակման ուղարկելու համար։ Ռուսաստանն ունի ամեն ինչ։ Ուրանի արդյունահանում, միջուկային վառելիքի արտադրություն, աշխատած վառելիքի վերամշակում ու վերաօգտագործում։ Նրանք գիտեն, թե ինչպես օգտագործած վառելիքից անել օգտակարը ու նորից ուղարկել ռեակտոր։ Միջազգային պրակտիկայում կա մոտեցում, որ աշխատած միջուկային վառելիքը վերադարձնում են արտադրող երկրին, բայց այստեղ այս տեսանկյունից կա խնդրահարույց կետ, որ ընդունող կողմը վերամշակելուց հետո եւ այնտեղից իր համար կարևոր իզոտոպները անջատելուց հետո առաջացած ռադիոակտիվ թափոնները հետ է ուղարկելու մեր երկիր։ Իմ տեսանկյունից այս պահի դրությամբ ուղղակի անհետետ է մտածել տարբերակ աշխատած վառելիքը արտադրողին ուղարկելու ուղղությամբ։ Ինչու՞։ Որովհետև մեր առաջ նման խնդիր դրված չի, ինքը անվտանգ պահվում է եւ ինչու չօգտվենք ենթադրյալ ապագա հնարավորություններից, որը կարող է տալ աշխատած միջուկային վառելիքը մեր երկրին։ Թե Ռուսաստանը ինչ է առաջարկել Հայաստանին, ինչ ուղղությամբ են ընթանում բանակցությունները, բաց աղբյուրներում հրապարակված չէ։ Մենք դիմեցինք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությանը ու Ռոսատոմին, պարզելու առաջարկի պայմանները։ Ռոսատոմը չպատասխանեց մեր գրությանը։ Նախարարությունը հրաժարվեց հարցազրույց տալ, մեր հարցերը թողնելով անպատասխան։ Գրավոր պատասխանում միայն օրենքից մեջբերումներ են։ Խոսան փլուզումից հետո հիմնական այդ խոսակցությունը Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև ընթանում է այդ ուղղությամբ։ Արդյոք Ռուսաստանը կհամաձայնվի շարունակել դիտարկել Հայաստանի ատոմակայանի աշխատած վառելիքը որպես հումք եւ ռեսուրս, թե կդիտարկի որպես թափոն, պատրաստական կլինի այդ թափոնները վերամշակել իրեն մոտ, բայց դրա դիմաց Հայաստանից կպահանջի որոշակի մուծումներ։ Այդ դրա մասին է խոսակցությունը, ինչքան գիտեմ այս տարիներին ընթանում, լուծումը փոխադարձ գտնված չէ, նորից ինչքանով տեղյակ եմ, եւ թափոնները շարունակում են պահպանվել Հայաստանում։ Բայց Ռուսաստանը չի մերժում, դուռը չի փակում։ Դա ինչ գումարի մասին է խոսքը։ Եկեք ես դա չհանրայնացնեմ, որտեղ պաշտոնական աղբյուրներից չեմ հիշում, որ այդ թիվը հանրայնացված լինի։
Էներգետիկ փորձագետ Արամ Արջանյանի պատկերացմամբ Հայաստանի համար ձեռնտու կլինի, եթե մյուս կողմը համաձայնի ռեսուրսն օգտագործել, բայց թափոնը չվերադարձնել։ Ռուսաստանը դիտարկի Հայաստանի հետ ատոմային էներգետիկայի հետ համագործակցությունը երկարաժամկետ հեռանկարում, Հայաստանը մասնակցություն ունենա միջուկային աշխատած վառելիքի ցիկլի փակման մեջ, ենթադրենք, եւ համաձայնվի դիտարկել Հայաստանում գոյացած աշխատած վառելիքը ոչ թե որպես թափոններ, այլ որպես հումք։ Այսինքն մենք չենք վճարում տանելու համար, իրենք էլ մեզ չեն վճարում, ուղղակի տանում են։ Այո։ Շատ ճիշտ։ Այսպես ասած զրոյական բալանսով համագործակցել, որտեղ յուրաքանչյուրը այստեղ կունենա իր շահը։ Մենք աշխատած վառելիքը պահում ենք, մինչև այդ շահերը համընկնեն։ Իսկ եթե չհամընկնեն, այդ դեպքում մնում է երկրորդ տարբերակը՝ ուսումնասիրել ընդերքը, փորել հողը հարյուրավոր մետրեր ու վառելիքը մեկուսացնել այնտեղ հազարավոր տարիներ։ Բայց կա մի մեծ խնդիր։ Մենք մինչև հիմա չգիտենք մեր հողի որ հատվածն է պիտանի ռադիոակտիվ թափոնների գերեզմանոցի համար։ Մեծամորի երկրորդ էներգաբլոկը հիմա աշխատում է երկարաձգված կյանքով։ Այն պետք է կանգ առներ դեռ 2016-ին, բայց շահագործման ժամկետը երկարացվեց մինչև 2026 թվականը։ Հիմա քննարկվում է այդ ժամկետը ևս 1 տասնամյակ երկարացնելու հարցը։ Գործող կայանը անխուսափելիորեն մի օր պետք է կանգ առնի։ Իսկ դրա փակումը երկար, բարդ ու շատ թանկ գործընթաց է։ Մենք հիմա պետք է շատ արագ տեմպերով պատրաստվենք ատոմակայանի կանգառից հետո, ենթադրաբար 36 թվականից հետո շահագործման հանմանը, որի ժամանակ առաջանալու են մեծ ծավալով, տարբեր ակտիվությամբ, տարբեր կոնդիցիայի ռադիոակտիվ թափոններ, տարբեր ագրեգատային վիճակի։ Պետք է հստակ պատրաստ լինենք դրանց վերամշակելու եւ պահելու համար տեխնոլոգիաներ, պայեստարաններ, վերամշակման ռեսուրսներ եւ ֆինանսավորում։ Ահռելի ֆինանս է դա, ահռելի։ Խոսքը գնում է ոչ թե տասնյակ միլիոնների, հարյուրավոր միլիոնների, այլ միլիարդի հասնող ծախսերի մասին։ Եվ այնպես չի, որ դրսից կարող են մեզ այդ ռեսուրսը տրամադրել։ Այժմ Հայաստանում տարբեր ոլորտներում առաջացած ռադիոակտիվ թափոնները ժամանակավոր տեղադրվում են պահեստարաններում, առանց վերամշակման։ Որպես խոչընդոտ նշվում է գումարի պակասը։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը հայտնել է, որ ատոմակայանը շահագործումից հանելու համար անհրաժեշտ է 544 միլիոն եվրո։ Այդ նպատակով բացված ֆոնդին ամեն տարի փոխանցվում է մոտ 400 միլիոն դրամ էլեկտրոէներգիայի սակագնից։ Նման տեմպերով նախատեսվող գումարը կհավաքվի միայն 600 տարի հետո։ Ինչ միջոցներով է 10 կամ 20 տարի հետո ապամոնտաժվելու ատոմակայանը, որտեղ եւ ինչպես են պահեստավորվելու այդ ժամանակ առաջացած ռադիոակտիվ թափոնները, հայտնի չէ։ «2025 թվականի ընթացքում ընտրել ենք ինչ տիպի ատոմակայան ենք ցանկանում ունենալ Հայաստանում, դա մոդուլյար տիպի ատոմակայանն է, իսկ ինչ տեսակի եւ ինչ մոդելի ատոմակայան ենք ուզում ունենալ, մենք այդ հարցում չենք շտապում։ Կառավարության մոդուլային տիպի ատոմակայանների ընտրությունը մասնագիտական շրջանակներում քննարկվեց ու քննադատվեց, որովհետև այն աշխարհում դեռ նոր գործարկվող տեխնոլոգիա է։ Առայժմ այն օգտագործվում է նավերի վրա։ ՄԱԿ-ի էներգետիկայի հարցերով ազգային փորձագետ Արամ Արջանյանը այլ առաջարկ ունի։ Կա նաև ատոմային էներգետիկայի երկրորդ այսպես ասած տեխնոլոգիան, որը օգտագործում է արդեն ոչ ավանդական ատոմային ռեակտորներ, այսպես կոչված բրիդերային ռեակտորներ, որոնք կարող են օգտագործել օրինակ արդեն աշխատած ուրանային վառելիքը որպես վառելիք, եւ այդ բրիդերային ռեակտորները, այսպես ասած, փակում են միջուկային ցիկլը։ Դա նշանակում է, որ մեծամորի թողած աշխատած վառելիքը վերամշակվելուց հետո կարող է օգտագործվել այդ նոր տիպի ռեակտորներում, որպես վառելիք։ Կարծում եմ այդ հարցը առնվազն ուսումնասիրել իմաստ ունի, թե ինչ արդյունք կտան ուսումնասիրությունը, չգիտեմ, բայց դա շատ ավելի իմաստալից խոսակցություններ եւ ուսումնասիրություններ կլինեն, քան այս անիմաստ ժամանակի վատնումը, որը Հայաստանը իրեն թույլ է տալիս
այս վերջի տարիներին եւ ամիսներին խոսելով այսպես կոչված փոքր մոդուլային ռեակտորների ուղղությամբ։ Մեծամորում օգտագործված միջուկային վառելիքն այսօր պարզապես սպահում ենք։ Չենք թաղում, որովհետև տեղ չունենք։ Չենք վերամշակում, որովհետև տեխնոլոգիա չունենք։ Իսկ այլ երկիր ուղարկելու տարբերակը եթե քննարկվում է, ապա փակ դռների հետևում։ Մենք խնդիրը չենք լուծում, մենք այն հետաձգում ենք։ Եթե այնուամենայնիվ փորձենք ձևակերպել լուծման տարբերակները, կստանանք։ Պետք է վերջապես ստեղծել ֆինանսական այն մեխանիզմը, որի մասին տարիներով խոսվում է։ Փորձել բանակցել միջազգային գործընկերների հետ այնպես, որ աշխատած վառելիքը դիտարկվի ոչ միայն որպես թափոն, այլ նաև ռեսուրս, հասնելով մի համագործակցության, որով կկարողանանք ազատվել մեր վտանգավոր ժառանգությունից։ Տասնամյակներով մենք օգտվում ենք ատոմային էներգիայից, բայց դրա իրական գինը դեռ չենք վճարել։ Այն, ինչ այսօր փակում ենք կոնտեյներներում, վաղը չպետք է բացվի որպես անլուծելի խնդիր։